Թուրքիայի քրդերը սպառնալիք են ոչ միայն երկրի ներսում, այլև դրանից դուրս։ Նրանց բացասական ազդեցությունը կարող է տարածվել հարևան երկրների, հատկապես Հայաստանի վրա։ Քաղաքագետ Սերգեյ Շաքարյանցի խոսքով, մեր իշխանությունները ժամանակին պետք է քայլեր ձեռնարկեին այս խնդրի առնչությամբ, սակայն ոչինչ չի արվել, ինչն իր հետևանքները կունենա։ Հայկական հողերում Հայաստանի սահմանակից կստեղծվի Մեծո Քրդստան։ Ու տարբեր քրդական կուսակցությունները եւ այլ օղակները անթաքուն նկարում են քարտեզ, որտեղ նույնիսկ Հայաստանի Հանրապետության մի մասն է մտնում է Քրդստանի կազմի մեջ։ Նույնիսկ Ղարաբաղն է մտնում է կազմի մեջ, Նախճիվանը չասած։ Դա է խնդիրը այսօրվա օրով։ Պետք է ակտիվ խաղալ, որպեսզի քեզ չանտեսնի Ամերիկը, Պարսկաստանը, Ռուսաստանը։ Իսկ այսօրվա իրավիճակը բերել է դրան, որ մենք անտեսնված ենք, մեզ մոռացել են։ Չկա տենց խնդիր, հարց չկա։ Այդ ցանկացած տոտալիտար, կոպիտ ասած, համակարգի, ասենք, որոշումը, որ մարդ չկա, հարց չկա։ Եթե դու չես հայտարարում, որ դու ունես այնտեղ մարդ կամ շախ, ով պետք է քեզ հետ հաշվի նստի։